Ինչ եք կարծում, որն է ամենավատ բանը, որ այս 7 տարվա ընթացքում արել է Նիկոլ Փաշինյանը։ Իր գոյությունը արդեն ամենավատ բանն։ Ամեն ինչը։ Ամեն ինչը։ Ինքը вообще իրավունք չունի պրեմիեր-մինիստր լինի։ Ազիզ ջան, ինչ լավ բան արի, որ Նիկոլ Փաշինյանը մենակ երկիրը քանդել է։ Ինչ արի։ Մի հատ կարաս ասել, մի հատ որպես լրագրող մի հատ բան ասա, որ լավ բան արի։ Մի հատ ամբողջ մեր հայրը երկրով մեկ ցպնած են։ Սաղ ասում են բանը, նիգրամատնի պոլուդուրակ։ Ոչ մի վատ չի արել։ Ամեն ինչ լավ է։ Վատ է չի։ Շատ վատ բան արի։ Ով էր նա տվել։ Մարդկանց հիասթափեցրել է, հավատնակորժ է մարդկանց։ Ամենակարևոր բանը մարդկանց հավատը կորել է իր նկատմամբ ընդհանրապես ու սպասում ենք երբ է գնալու։ Անհամբեր սպասում ենք երբ է գնալու։ Չգիտեմ։ Ոչ մի վատ չի արել։ Չեմ կարող ասել։ Նիկոլ Փաշինյանը ստախոսություն է։ Կներեք, էլի աշխարհը քանդում է, էլի Նիկոլ Փաշինյանի բանն եք։ Լավ էր ինչի չեք ասում։ Լավ են արդեն հարցրել եք, հիմա վատերի հետ։ Ամենավատը իմ կարծիքով այն է, որ հանցագործները պատժված չեն մինչև այսօր։ Դա իմ անձնական կարծիքն է։ Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Կոստանյան, Հովիկ Աբրահամյան, ցուցակը այնքան երկար է մինչև Հովիկ Աբրահամյանին ձերբակալել։ Ձերբակալեցին դատարանով, հետո էլի ազատ կարձակին։ Առաջի դեպքը չի։ Պատժնելն է, որ պատիժ կրեն, ոչ թե ձերբակալեն, մի քանի օր հետո էլի բաց թողեն։ Ինչ գիտեմ։ Չեմ կարող ասեմ ոչ մի լավ բան։ Ես տեղացի չեմ, չգիտեմ, Ազիզ ջան։ Փաշինյանը որտեղից է։ Իջևանից։ Ահա։ Այ Իջևան որ մենք գնացեք, ես որ մեքենա հիմա չեմ վարում, արդեն 90 տարեկան եմ։ Առուն նայեք հետևի, տեսեք ինչ է կատարվում։ Էլ գարդոնի յաշճիկներ, էլ ցելոֆան, էլ պապիրոս, էլ կոֆեի բաժակներ։ Ամեն մարդ իր երկիրը պիտի սարքի։ Այ որ թե գաք ես հայաթը վիճայդ կտենակ իջա խաչ եմ դրել, լուս եմ անցկացրել, լավում եմ, ահա, ներկեմ առետանում եմ, որ տանեմ ներկեմ գեղեցիկ քարերը, որ սիրուն լի պետական հայաթա, իմը չի։ Շունը մտնում հանդես քո պարկում ասում կեղտոտել բանանել, քանդելը։ Սա է։ Փաշինյանի ես շատ եմ հարգում։ Թողապերն, բայց արեք ձեր երկրում, ձեր քաղաքը։ Ինչի են ասում իմնա, սա իմնա։ Իմ մանկությունը անցակացրել այստեղ տրամվայի գծերի վրա։ Ով գիտի, որ Էդմոնդ Քոսոյանի զոքանչը պոնչիկ անոցում էր աշխատում, Գալիլյան։ Ինչ եմ ուզում ասեմ, ես բոլորին հարգում եմ։ Թող ապրեն, լավ ապրեն, էլի, հասկանում եք։ Ես ասում 90 տարեկան եմ, մեքենաս դրել եմ, չեմ քշում, վախենում եմ, որովհետև բա խելք պետք ունենաս։ Ես հիմա չեմ ամերիկյանց նայում, զուտ նայում եմ։ Չկա ոչ մի վատ բան։ Դե կարող լինի, բայց չենք նկա, ես ուշացում չեմ դարձնում։ Գույք ջան, քաղաքացիական կեղտոտ բանն է։ Ղեկավարը կարա լավ լինի, վատ լինի, չի կա։ Օրենք է պետք, Հայաստանի Հանրապետության օրենք է պետք, օրենսգիր։ Սենց ասած ռուսեն չելավեկի զակոն։ Մարդը եւ օրենքը։ Պետությունը դրանում է ուժեղ։ Սենց է բոլորը նախարարներ կլինեն, նախագահ կլի դա ժամանակավոր է։ Բոլորը գան գնան, էլի, ինչ ասեմ տենց։ Չնա Ամերիկայի Միացյալ Նահանգները, որ ասենք ամեն ձեով ազատ են, ինչի՞ց է գալի։ Պետությունը օրենք ունի։ Օրենքով է ուժեղ։ Չեմ կարող ասեմ տենց վատ բաները։ Դե իրանք սկզբից են տենց ստեղծել էս պետությունը հիմքը դրել։ Փաշինյանը էլ ինչ աներ դրանց։ 7 տարի իշխանության են իրենց արած 7 տարվա ընթացքում, որ արել է ամենավատ բանը։ Ձեր կարծիքով վատը էլ ինչ աներ այդ Ղարաբաղը տալը, այդ սաղը, սահմանները, այդ դրանից վատ բան էլ ինչ պետք է լիներ։ Ամենավատ բաները դրանք են։ 7-ն էլ մտնում է հենց դրանց մեջ, որ սահմանին չկարացավ կարգին պահեր, տվեց թուրքին, թուրք եկել է, ես հենց Վարդենիսից եմ, սենց որ նայում եմ Սարի գլխին, թուրքն է նստած, մերոնք էլ այսպես տակն են նստած, էլ դրանից ամենավատ բան որտեղից է լինի, 7-ն էլ մտնում է դրա մեջ, հələ 10-ն էլ հետը, մերն եմ ջան։ Կարող եմ բողոքել կրթությունից, այ հենց 2 օր առաջ մաթեմատիկայի ավարտական քննություններ էին, թեստերը կազմած բավականին բարդ կարծես դիտավորյալ արված և մեծ աղմուկ բարձրացրեց ծնողների կողմից,
Ամեն դեպքում որպես մայր հիմա այս կրթական մեր ավելի այդ շերտի հետ եմ ես առնչվում, կրթությունը, գրքերը, թեմաները բավականին վատ վիճակում են մեր գտնվում, պրակտիկ, ավելի մոտիվացնող, ավելի վերապատրաստված ուսուցիչների կարիք ունի մեր երկիրը, որովհետև մեր սերունդը ոչ 80-ականների, ոչ 90-ականների սերունդն է, եւ իրենց առաջին հերթին պետք է հետաքրքիր լինի դասապրոցեսը, ոչ թե լինեն անտարբեր, դա ուսուցչից եկող եմ նաև համարում, որը շատ խալխուլ վիճակում է եւ չի քննարկվում եւ աշխատանք չի արվում այդ առումով։ Օրինակ Նիկոլ Փաշինյանի կինը կրթվել է նորաձև է շարժում։ Պրիմիտիվ է ասված այդ արտահայտությունը, կրթությունը միշտ էլ առաջնային պետք է լինի, կրթությունը սկսվում է դպրոցից եւ հիմքը դրվում է կրթության դպրոցից, ինչքան էլ ծնողը լինի հետևողական, զբաղված լինի իր աշխատանքով, որտեղ նա պետք է կերակրի իր ընտանիքը, պետք է դպրոցը մեծ մասը կրթական իր ուսերին վերցնի, թեպետ նախկինում մեր ծնողները ավելի անհոգ էին այդ առումով, բայց հիմա նախկինում ասելով շատ նախկինի մասին եմ ես խոսում, այնպես չի, ես չեմ ուզում քաղաքականացնել սա, միգուցե գլոբալ է այս թեման, ես ավելի խորը չեմ ուսումնասիրել, դրանք ավելի ստույգ կասեն խոր ուսումնասիրողները, բայց պետք է ծնողը լինի անհոգ այդ առումով, որտեղ պետք է լինի ինքը հանգիստ, որ դպրոցը իրեն նանում է։ Մենք բոլոր ծնողներս ներքաշված են կրթական ասպարեզում, եւ եթե ծնողը իր ձեռքը մի փոքր երեխայի գլխից մի կողմ քաշի, ես չգիտեմ ուր կհավասարվի այդ կրթությունը։ Անում ենք ավելին, բայց միևնույն է մեր կրթական ծրագրերը, մոտեցումը, մոտիվացիան հավասար է 0-ի։